نحن تركنا المعمل بتاريخ 23 մենք տարհանվելենք 2012 թվականի հոկտեմբերի 23-ին միաժամանակ հույս ունեինք որ բռնությանը վերջ կտրվի հնարավորինս շուտ եւ մի քանի օրից մենք կվերադառնանք գործարան սակայն մի քանի օրը վերածվեց 4 տարվա մենք այստեղ վերադարձանք 4 տարի անց եւ գտանք ամեն ինչ վնասված կամ անհետացած ما سرقوا آلات ليستفيدوا منهم في سرقوا آلات Նրանք թալանել են օկտագործման համար ոչ պիտանի մեքենաները, նրանք մեքենաներից հանել են արույրը, պղինձն ու ալյումինը, տարել շարժական տեքստիլ մեքենաներն ու պատրաստի արտադրանքը, տարել են ամեն ինչ ու մնացածն էլ ոչնչացրել, այժմ գործարանը չի կարող աշխատել։ وكل شيء ممكن يدمروه وكسروه كسروه فتركوا المعمل ما ممكن يشتغل ما ممكن يستفاد منه ابدا ابدا Attacked. We don't know since